թերթիկի վրա եւ այն գցում տուփի մեջ։ Ոչ։ Խաչմերուկ։ Կներեք։ Ներողություն, կասեք, իսկ ինչու չեք վստահում Հայաստանի իշխանություններին։ Քիչ առաջ տիկին օրիորդ, չգիտեմ, նրա պատմեցի, ես սփյուռքահայ եմ, էստեղիններու պես տեղյակ չեմ, ինչքան գրավոր կամ տեսանելի մամուլեն հետևում ենք, եղածներուն ես անձամբ համաձայն չեմ։ Հատկապես որ կետերում համաձայն չեք ներկայիս իշխանությունների հետ։ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունը, այդ սահմանին բացվելու հարցը 3 միլիոն, ինչքան որ իմացա կամ տեսած եմ, 3 միլիոն դոլար ծախսեր են այդ սահմանի անցքը բացելու համար։ Չգիտեմ ինչքան ճիշտ է։ Ասիկա ահագին գումար է Հայաստանի համար, եթե այդ գումարը արցախցիներուն ծախսեին կամ խեղճ ժողովուրդին, որ քիչ, շատ քիչ թոշակներ ունեն, նրանք ծախսեին է, ավելի ուրախ կլինեի։ Բայց ասում են, այդուհանդերձ Արցախից բռնի տեղահանումից հետո արցախցիներին նրանք շարունակում են օգնություն ցուցաբերել կառավարության մակարդակով, թոշակները իրենց ասելով, իհարկե ամենաբարձր նշաձողը իրենց իշխանության օրոք է եղել։ Չէ, չգիտեմ, ասեցին, ինչքան ճիշտ, էդիա չգիտեմ, 5000-էն ավելի զոհ տվինք։ Եթե ի վերջո կապիտուլյացիա պիտի լիներ, ինչի համար այդ 5000 երիտասարդ հող մտան, ինչի համար։ Էդի մեր սերունդ է, այդ մի սերունդ կորսնցուցիք, այդ մի սերունդը այսօրվանէ վաղը սուն չէ ասոնք, անմիջապես ինչքան ժամանակ պետք է այդ մի սերունդի համար։ Խնդրեմ։ Ներողություն, կասեք, ինչու չեք վստահում ներկայիս